սերնդեսերունդ փոխանցվող հայկական տարազներով լուսանկարների շարք։ Կարճ ու հասանելի ճանապարհ դեպի ակունքները։ Դարձեք ազգային հանդերձանքի կրող և վերադարձրեք ձեր գենետիկ հիշողությունը։ Մեր պատմությունը մեր հանդերձանքում։ Չինար ֆոտոգալերի։ Ցանկանում եք ձեր երեխան մեծանագույներով ու գիտելիքներով լցված աշխարհում, ուզում եք, որ նա հեշտությամբ սովորի տառերը, գույները և զարգացնի երևակայությունը, պետք չէ դրա համար ջանքեր գործադրել։ Պարզապես YouTube-ի որոնման բաժնում փնտրեք Bobo Kids TV ալիքը ու հետևեք մեզ, ձեր երեխային դարձնելով Bobo մոլորակի բնակիչներից մեկը։ Փոքրիկ, դու էլ արի մեր աշխարհ։ Ողջույն, Հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է, որը հանդես է գալիս իր նոր եթերաշրջանով։ Եկեք ողջ Հորիզոնի աշխատակազմին շնորհավորենք նոր եթերաշրջանի կապակցությամբ և ցանկանանք անխափան եթեր։ Իսկ դիմանկար ծրագիրը իր նոր հյուրերով, նոր մտահղացումներով, նոր էներգիայով և նոր շնչով բացում է իր եթերաշրջանը։ Եվ սիրով ուզում եմ ներկայացնել այսօրվա իմ դիմանկարի հյուրին, դերասան Գարիկ Չեփչյան։ Ողջույն, Գարիկ։ Բարև։ Ինչպե՞ս ես։ Լավ, շատ։ Դու այսօրվա իմ եթերաշրջանի առաջին հյուրն ես։ Ես կարծում եմ, որ մենք շատ հետաքրքիր զրույց կունենանք։ Ես ուզում եմ հեռուստադիտողներին ասել, որ Գարիկը իմ ուսանողական ընկերն է։ Մենք շատ-շատ վաղուց ենք իրար ճանաչում, գիտեմ, որ շատ հիշելու բաներ կունենանք։ Զրույցը շատ անկեղծ է լինելու, դու շատ անգամներ ես դիտել իմ հաղորդումը, գիտես, որ մենք շատ անկեղծ զրույցի մեջ ենք բռնվելու։ Անկեղծ, ընկերական և ջերմ։ Եվ ջերմ։ Եվ ես ուզում եմ Գարիկին ներկայացնել մեկ այլ տեսանկյունից, որովհետև քեզ բոլորը ճանաչում են հիմնականում ֆիլմերից, բայց Գարիկը ոչ միայն ֆիլմերի դերասան է, այլ նաև թատրոնի դերասան է, այդ մասին քիչ ավելի ուշ։ Հիմա սկսենք սկզբից, Գարիկ, եկեք մեր հեռուստադիտողներին պատմենք, թե Գարիկը որտեղ է ծնվել, մեծացել, այն քաղաքը, որտեղ նա ծնվել է, ինչ ընտանիքում է մեծացել և որտեղից է սերը եկել դեպի թատրոնը և ինչու ես որոշել ընտրել դերասանի մասնագիտությունը, այդ դա ինչ մասնագիտություն է, որ մարդիկ ընտրում են։ Շատ հետաքրքիր սկիզբ, հետաքրքրությամբ պատասխանել։ Հարցերը իհարկե շատ էին, բայց… Ուրեմն ասեմ, որ ծնվել եմ ես Երևան քաղաքում, ծնվել եմ արվեստագետի ընտանիքում, դերասանի հայրս Գևորգ Չեփչյանն է, դերասան Սունդուկյանի թատրոնի, Վարդան Աճեմյանի առաջի սաներից, և որ ասեմ ազնիվ լինեմ, ասեմ պատանի տարիներին ես ցանկություն չունեի զբաղվել դերասանական արվեստով, ընտրածս ցանկությունը մոտ էր այդ արվեստին, բայց ոչ դերասանական։ Այո, առաջ անգամ ես խոստովանում, ես նոր եմ լսում։ Ինչու ես ցանկացել եմ մոտավորապես երևի թե 8, 9, 10, 11 այդ տարիքում դառնալ կրկեսի ծաղրածու։ Դու լսել էիր սրա մասին։ Առաջ անգամ լսում, բայց դու ընկեր ունեիր, որը կրկեսի ծաղրածու էր։ Չէ՞։ Ճիշտ է, ճիշտ է։ Լուսահոգի։ Այո, մեր Անդրանիկը, այո։ Ու այդպես միշտ է ցանկությունը կար, բայց հետո չեմ կարող ասել, ուղղակի իմ մոտ տպավորվելա, որ մեկ-մեկ այնպես էր ասում, որ դպրոցից հայրս էր ինձ տուն բերում ոտքով տուն, դե դպրոցը տան մոտ էր բնականաբար։ Երևի թե մի 7 րոպեվա ճանապարհ էր ընդամենը ոտքով քայլելու, բայց հավատա Նարինե ջան, որ մոտավորապես մի 25 րոպե տևում էր։ Դե ես երեխա հորս ձեռքը բռնած տեսնում էի, որ պապային բարևում են, խոսում են, ինչպես է, կարծում եմ, որ նկատում էի, որ ճանաչում են։ Հարգանքի է արժանում, ուշադրություն են դարձնում, խոսում են ջեր, ու չեմ կարող ասել, ինչու այդ ցանկությունը իմ մեջ առաջացրեց, որ դե մանուկ տարոք, ես եմ ճանաչված լինելու։ Այո, ես եմ ուզում պապ, ես եմ ուզում, որ ինձ սիրեն, ինձ հետ կանգնեն, խոսան, եւ եթե դա մի պորտկում էր, թե ինչ, որ կայծն էր, ձգտում որտեղ առաջացավ, եւ երբ որ արդեն վերջնական որոշեցի, որ պետք է ընդունեմ թատերական ինստիտուտ, դերասանական ֆակուլտետ, դա արդեն համարյա թե դպրոցի վերջի տարում էր, 10-րդ, բայց շատ լավ հիշում եմ, որ հայրս դեմ էր, իրոք դեմ էր,
ասում էր, ես չեմ ցանկանում, որ դու այդ ճանապարհ ընտրես, ես դպրոցում լավ եմ սովորել առարկաները եւ փորձում էին ինձ տալ ավելի շատ իրավագիտական, իրավաբանական, այդ ժամանակ Լենինգրադում ինչ որ տենց դպրոց կար, շատ մոդայիկ մասնագիտություններ, շահութաբեր, խոմոտ, ասում էին քննիչի, ինչ որ բաներ կան, որը որ քեզ մոտ լավ է ստացվում, դե ես ինչ գիտեմ իմ մոտ ինչն է լավ ստացվում, բայց այնպես ստացվեց, իրոք եմ ասում, երբ որ դեմ էր, ես հավատացեք 3 օր հացադուլ եմ հայտարարել, իրոք հաշ չէի ուտում, իրոք, որ չէ, ես պետք է գնամ, դու հայրս տեսա վիճակը, լավ էլ հիշում եմ, ձեռքով մի հատ սենց արեց, ասեց ղալաթը քո ձեռը, գնա ինչ ուզում ես արա, ես չեմ խառնվելու, ինչ ուզում ես դարձի, ու այդպես էլ եկավ, ես գնա գործերը ստացի եւ ընդունվեցինք ու միասին սովորեցինք, մենք հայտնվեցինք նույն կուրսը, ես էլ ամբողջ պատմությունը ընդունվեցի ինստիտուտ ուսանողական տարիներ, այդ տարիներ այրում մենք միասին ենք սովորել, շատ հիշելու բան կա, եթե սկսենք հիշել, գուցե եթերաժամը եւ օրեր չհերիքեն, հա, դա երևի թե եթերից այն կողմ, ահան, այլ խոսենք ինստիտուտում խաղացած դերերի մասին, որովհետեւ ես հիշում եմ, դու 3 շատ հետաքրքիր կերպար ստեղծեցիր, դա Սոլո Գուբիկ, Քնքուշ սրտից պատուհաս տղայի հերոսի կերպարներ, Քանդած օջախ, չէ՞, Մարմարով, Մարմարով եւ վերջին դերը Պրիսլի, Էլվիս, հա, Պրիսլի, վտանգավոր շրջադարձ, այնտեղ մենք ամուսիններ էինք խաղում, եթե հիշում ես, բայց մնացածը չբարձրեց այն, դե ես ինչ տեսակ ամուսինի, չէ, երեք այնպիսի շատ հետաքրքիր եւ տարբեր խարակտերնի դերեր էին, հա, մեր այդ ուսանողական տարիների ներկայացումները, որոնք որ արդեն կարելի էր ասել, որ բոլորս միասին արդեն 5 րոպե անց պակաս, այս խոսքը չէ, 5 րոպե պակաս մենք արդեն դերասաններ ենք, հա, այդպես էր մեզ թվում, հա, դե բնականաբար հետո հասկացանք, որ դերասան դառնալու համար ուրիշ բան է, մեծ բեմը արդեն լրիվ ուրիշ բան է, բայց ամեն դեպքում այդ տարիները բոլորիս տվեցին հիմք, վստահություն, որ կարող ենք դառնալ, ամեն դեպքում ակադեմիական կրթություն էր ծանոթանալ բեմի, դերին, ընդհանրապես թատրոնին, թե ինչ է թատրոնը, ինչպես զգալ խաղի ընկերոջը, ինչպես բացել կերպարները, եւ ես ուզում եմ նշեմ մեր հերոստատողին, որ նույն ինքը նայել են շատ կերպարային, ռուսերեն լավ խոսքա, խարակտերնի դերասանուի էր եւ նայել են պիսի կերպարներ ստեղծել, որ մինչեւ հիմա բոլորս հիշում ենք, շատ լավ ներկայացումներ ենք ունեցել միասին, ընդհանրապես մեր կուրսը լավ կուրս էր, կարծում եմ բոլոր երեխաները լավ էին, եւ դրա ամենավառ օրինակը նա էր, որ մենք ունենք շատ լավ ղեկավար կուրսի, որովհետև երևի շատ քիչ այդպիսի ղեկավարներ կան, որոնք անշահախնդիր բոլորին վերաբերվում են, նման Զավեն Տիգրանի տատիցյանը շատ լավ մանկավարժ էր, բացի պրոֆեսիոնալ ռեժիսոր լինելուց ինքը շատ լավ մանկավարժ էր, դա շատ կարևոր հատկություն է, երբ որ դու կարողանաս, դու կարող ես շատ լավ դերասան լինել, շատ լավ մանկա ռեժիսոր, բայց չկարողանաս քո գիտելիքները մատուցես երեխաներին, իսկ նա այդ գործում թակավոր էր, իրոք դու էլ տեղ եկես, որ Զավեն, եւ բացի դրանից նայեն ջան, ես ուզում եմ քեզ մի բան ասեմ, եւ փերուստատուն է թող լսի, դե բնականա ինչ լուրջ մարդ էր, չէ՞, ինքը խիստ սկզբունքային, այո, բայց պարզվում է, որ շատ լավ հումոր էր ուներ, գիտես, ուղղակի, եւ ես ուզում եմ քեզ մի բան հիշեցնեմ, ինքը այդպես չէ, ի՞նչ պարզում, երբեմն մենք ականատեսել ենք դա, դա եմ ուզում ականատեսել, հումորի գագաթակետ, իրա հումորը այդ մարդու այդպես խիստ էր, բան մի անգամ ես լավ հիշում եմ, որ մեր տղաներից մեկը դասի չէր գալիս, եւ մի օր Զավեն Տիգրանի չէ հարցրեց, ասեց, ես ուրա Արամը, չէ, Արամը չէ, ում համահասին է, չեմ հիշում, հիշում եմ, որ Արամը պատասխանեց, ասեց, վերկացավ կանգնեց, ասեց, Զավեն Տիգրանիչ, ասեց, Արամը սիրարվել է Գայենեի վրա, դրա համար ես վերջերս դասերին չի գալիս, կարոչի կուրսի երեխաներ են, եւ այս լուրջ ու խիստ մարդը, որի խոմի քաշունի, մի այնպիսի խոսք ասեց, որ ինչ ասեց, ես չեմ հիշում, ասեց, ուրեմն լսեք երեխաներ, առաջին ու վերջին անգամ եմ ասում, վրան չես սիրահարվում, ճիշտ է, վրան դա վերջնական նպատակն է, եւ մենք հասկացանք, որ մենք ունենք, մենք ունենք ավակ ընկեր, մեր ընկերներ, իշխաններ, որ խիստ էր, բայց շատ լավ հոգին իրա լուսավորի, այո,
Այո։ Ավարտեցինք ինստիտուտը եւ ամեն մեկս, այսպես ասած, մեր ճանապարհով գնացինք։ Դու, ես լավ հիշում եմ, ընդունվեցիր Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոն։ Այո։ Դե, այստեղ։ Սկսենք թատրոնից։ Ընդունվեցինք թատրոն, ոգևորված, սկսեցինք փոքրիկ դերերից, ես շատ լավ հիշում եմ, որ առաջարկս առաջի մեծ դեր էր, գլխավոր, բայց հայրս իր որպես փորձառու դերասան, այո, պրոֆեսիոնալ, մոտ հա՛մ ինձ ասեց, հա՛մ էլ ռեժիսորին, ուղղակի խնդրել էր, ուղղակի ոչ թե ասել, ասել չեմ ուզենա, որ միանգամից գլխավոր դեր խաղա, որտեվ բնական է կարող է այնպես չստացվի եւ թող սկսի կամ հասկանաս էփել զգալ մեծ բեմը նոր։ Եվ այդպես էլ եղավ, ես ինքս հրաժարվեցի, փոքրիկ դեր խաղացի ու հետո եղավ ինչը։ Այն ինչ որ եղավ։ Այն ինչ որ։ Եղավ ամենադժվար ու ամենավատ ժամանակները, որ մեր կյանքի 10 տարիներ ուղղակի հենց այնպես։ Իրոք մեր սերունդը այդ կողմից, արվեստի կողմից մի քիչ կարելի ասել, մի քիչ չէ, լավ էլ դժվար են եղել, որտեղ այդ տարիների այդ ոգևորվածությունը որ կար, բայց արդեն պատերազմ։ Լույս չկար, ջուր չկար, ցուրտ, բոլորս նվիրյալ էինք թատրոնի արվեստի, բայց արդեն հանդիսացած չէինք։ Կյանքը պարալիզվեց, այո, մի քանի տարով սառեցվեց։ Այո։ Իհարկե նվիրյալները մնացին, շատ մարդիկ դուրս եկան, նվիրյալները մնացին, բայց այնպես չի, որ այդ ապուակի տարիները մենք կորցրեցինք, մեր ստեղծագործական տարիներից կորցրեցինք, որ կարելի էր հենց այդ տարիներին բուրը մոգերվածությամբ ակտիվ աշխատել եւ ճիշտ է։ Բայց ոչինչ, հետո տեղահանեցինք կարծում եմ։ Այո, ոչինչ։ Այո։ Չկա չարի կարած բարի։ Գարեգին Չեփչյանին մեր հեռուստադիտողը շատ ֆիլմ սերիալներից է ճանաչում. Որոգայթ, Ժառանգները, Հատուցում, Եղբայրներ, մարմնավորելով մի շարք բացասական կերպարներ, որոնք թվացյալ նմանատիպ են, նա կարողանում է նոր հետաքրքիր գույներով գունավորել նրանց եւ ստեղծել նոր մարդու կերպար, որոնց շատ ենք հանդիպում մենք մեր կյանքում։ Շատ չեմ ուզում ձգձգեմ, ես ուզում եմ մեր հեռուստադիտողներին ասել, նրանք շատ լավ գիտեն, որ դու հայտնի դարձար, այսպես ասած, ճանաչվեցիր անմիջապես եւ սիրվեցիր, որը երազում էր, երբ պապայիդ ձեռքը բռնած։ Մանը իր գալի փողոցը, որ քեզ մոտենան եւ ճանաչեն, որոգայթները հեռուստասերիալից, չէ՞։ Դե որը միանգամից քեզ էս մեծ ճանաչում բերեց։ Ընդհանրապես այդպես է, իմ մասին չի խոսքը։ Սերիալը կառուցվեց, կամաց-կամաց ինքը կառուցվեց եւ կարծես դու քո ստեղծած կերպարը ունեցար եւ բոլորին թվում էր, թե դու հենց քանը երեմ է, դու երեմն ես, չէ՞։ Հա, կա։ Դու այդ մարդականություն կա, միջև հիմա էլ դեռ այդպես դիմում են, այո, կա։ Նարինե ջան, խոսքը ոչ միայն իմ մասին է, ոչ քո, ընդհանրապես ինքը էկրանը բնականաբար դա կլինի հեռուստատատրոն, դա կլինի ֆիլմ, թե սերիալ, ավելի լայն ճանաչում ա վերում դերասանին, որովհետև նայում են միլիոնավոր կամ 100 հազարավոր ժողովուրդ, քանզի թե բնականաբար թատրոնի բեմը, որտեղ ամենաշատը թող լինի 1000 հանդիսատես։ Այդ առումով այո, նա ավելի լայն հասարակական ճանաչում ա վերում դերասանին։ Դե այդ ժամանակ էլ այդ սերիալը, որ կար, ինքը թեման հետաքրքիր էր այդ դարաշրջանի համար, կրիմինալի մասին էր, այսպես ասած,
դրա համար ոնց որ թե սկսեցին նայել ժողովուրդը։ Ես լավ հիշում եմ, որ դա առաջին առաջին սերիալներից մեկն է, որը միանգամից մեծ բանի արժանացավ։ Ես շատ լավ հիշում եմ, որ այդ ժամերին, երբ որ այդ սերիալը ցույց էին տալի, պատմանից որ դուրս նայի փողոցը, մարդ չկար, ճիշտ է, իրոք լուրջ է ասում։ Դե իհարկե բնականաբար դա տես մեծ բարձր արժեք չէ, ամենը։ Դե սերիալները, այո, ավելի շատ ժամանցային են։ Մեր առաջիններ եւ շատ լավ հիշում եմ, որ բոլորս նվիրված էինք աշխատում, իրոք ցանկությամբ փորձում էինք անել, այսինքն նույն զգացողությամբ վերաբերվում էր նաեւ ֆիլմի TV-ի ղեկավարությունը, բոլորը, որպեսզի ստեղծեն որակ։ Այն ժամանակ մեր բախտը բերել էր այն առումով, որ մրցակցություն կար եւ բնականաբար, երբ որ մրցակցությունն է լինում, որակը ավելի արդեն բարձրանում է։ Այդպես ստացվեց։ Հա, ու մի շատ հետաքրքիր բան ասեմ, երբ որ ինձ հրավիրել էին առաջի անգամ այդ սերիալի մեջ նկարանվելու, ինչ որ կերպ, դա հետո է պարզվում, ղեկավարն ասում պրոդյուսերին, թե որ ասում է, մենք ես կանչել էինք ընդամենը երկու օրվա նկարանում ուներ, ու էլ այդպեսի դեր պետք է լիներ, բայց հետո ասում է, կառուցվեց, հա, ասում է, ընդունեցինք, հավանեցինք, և մի հումորը ասեմ, թե չգիտեմ ասեմ, թե չասեմ, շատ լավ հիշում եմ, որ առաջ անգամ կանչեց, խոսեցինք, մոտավորապես ներկայացրեց, թե ինչի մասին է ֆիլմը, դուք իմ կերպարը ինչ պետք է լինի, բայց դե իմի բնական է, որ դերասան մարդ ենք, բեմի մարդ ենք, բոլորը չի, որ հասկանում ենք այդ աշխարհից, անցավոր աշխարհից, և շատ հիշում եմ, մի քիչ մտավախությամբ ինձ հարցրեց, ասեց, կներեք, բայց դու այդ գործերից, այդ տեսակ մարդկանց հանդիպել ես, գիտես իրանք ոնց են պահում, ինչ մտածելա ձևը, ընդհանրապես գաղափարում ես իրենցից, հա, դե ինչ պատասխանեմ, ես ուղղակի հիշում եմ, որ ասեցի, ես կատակ արեցի, ասեցի, աունը չեմ ուզում, դամ ասեի, գիտեք ինչ, որ ճիշտ ասեմ, ես չեմ ճանաչել ոչ մեկին, նման մարդկանցից շփում չեմ ունեցել, նույնիսկ չեմ էլ լսել, ասեցի, բայց հորեղբոր տղա ունեմ, ինքը իրան ճանաչում է, ես կխնդրեմ, ինքը կպատմի ինձ իրենց մասին, իհարկե նա ինչքույն հասկացավ, խոսքի ինչի մասին, որ դա հումոր էր ընդամենը, այդպես, և մեր զարգացում է եղավ, հա, մոտավորապես 3 տարի։ Եվ կարծես թե այդ ֆիլմը քեզ համար սենց մի հատ ուրիշ ճանապարհ բացվեց, դու ավելի շատ սկսեցիր նկարվել, չէ՞, տարբեր սերիալներում, հրավերները գնալով, բայց ամենա ցանկալի դերը, որ դու խաղացել ես, այ տարբեր կերպարներ է ստեղծել, կա մի այդ սերիալներում մի դեր, որը քեզ քո հոգուն ավելի հոգեհարազատ էր։ Իմ անցած ճանապարհի սերիալային, միայն սերիալային, չէ՞, հասկացա։ Այո, ես մի դեր ունեմ, որը շատ սիրել հավանել եմ, որովհետև ես եմ ազդիվին եմ ասեմ ստեղծել, ես եմ նույնիսկ սցենարիստի եւ պրոդյուսերի հետ ստեղծագործական վիճաբանության մեջ մտել, որ դերը կերպարը այդպեսին լինի։ Դա որոգայթը չի 100%, չնայած նայել եմ շատ սիրել, բայց դա եղբայրներում հոպարի դերն էր, որտեղ որը որ արդեն ես փորձում էի, որ ավելի դրամատիկ եւ բարձր արվեստի կերպար ստեղծել, այսինքն մի անձնավորության, որի մեջ կա երկու մարդ, ու այդ երկու մարդիկ իր ներսում կռիվ են անում, մեկը լավը, մեկը բարին, մեկը չարը, դրանք համաձայն չէ, ինձ սկզբից ասում էին, ոչ, դու պետք արինես վատ հոպար, դու պետք ես անես, աղբորը տղերքի, եղբորը սպանել ես տվել, փողերը վերցրել ես, և ես փորձեցի ուղղակի կառուցել կերպարը, որ ասեմ, գիտեք ինչ, ուղղակի կամ լավ, կամ բարի, կամ չար, դա շատ պրիմիտիվ է մեր առաջի կուրսի նման, եկեք ավելի մի քիչ գեղեցիկ սարքենք, որ ես էլ հավեսով խաղամ ստեղծագործը, մի մարդու մեջ այդ նույն բանը երկու կերպար սարքեն, մեկը բարին է, մեկը չարը, մի ձեռքով ուզում է լավ բանան, ես մի ձեռքը չի թողում, ու ներքին հոգեկան կռիվ է գնում իր ներսում, դա մեծ դրամա է այդ մարդու մեջ։ Այո։ Եվ որոշ ժամանակ հետո ես հիշում եմ, իրանք գրում էին այդպես, բայց ես խաղում էի իմ ուզածով, իրանք գրում էին իրանք ուզածով, ես խաղում էի իմ ուզածով, բայց շատ լավ հիշում եմ, որ մի երկու շաբաթ հետո երկուսն էլ եկան, ասեցի, շնորհակալություն, մենք արդեն քո կերպարը այսպես ենք սարքում, որ դու սա ընդունվեց։ Դրա համար ինձ իրոք այդ կերպարը թանկ է շատ։ Այ Գարիկ, հետաքրքիր է, դու որտեղ ես քեզ լավ զգացել, կինոխցիկից այն կողմ, երբ քեզ հետո նայում ա մի ամբողջ հասարակություն, թե բեմում, երբ ուղակի քեզ կենթանի աչքեր են նայում, այ որտեղ ես քեզ ավելի սենց ճիշտ զգում։ Բնականաբար բեմում միանշանակ դրա մասին չես կարող։ Եվ ի՞նչ է քեզ համար թատրոնը, այ
որովհետև բեմը ինչքան էլ մեկ տարիկով մարդիկ ենք եւ մի հումոր կա բոլորս, որ ասում ենք 50 տարեկանից հեքիաթների ես հավատում, չէ՞ կենցաղային դից խոսքը, բայց հավատա, որ դու ինքդ էլ կիմանաս, որ բեմը իրոք դա հեքիաթը, որը նորից դու ես ստեղծում, դու ինքդ մտնում ես այդ հեքիաթի մեջ, հավատում ես եւ ամենակարևոր կեր նպատակը այնպես անել, որպեսզի այդ նույն հավատը 10 համոզես ներշնչես հանդիսատեսին։ Երբ որ դու շփվում ես կենդանի մարդկանց հետ, քեզ թվում է դու չես շփվում, բայց շփվում ես, որովհետև ես շատ եմ զգացել ինքս ինձ բռնացրել, որ ես երբ որ բեմում իմ տեսանելին այս խաղում եմ, ես զգում եմ դիմացի հանդիսատեսի նույնիսկ շունչը, նույնիսկ զգացողությունը, նույնիսկ բողոքները, որ բողոքը ես շատ լավ հիշում եմ, երբ որ այնպես է ստացվում, որ ինձ այդ դերից հետո, որ քիչ առաջ խոսում էինք, որ մի քիչ բացասական դեր էր, հիմնականում տալիս էին բացասական հերոսների, բայց ասենք դեր ոչ սովորական բացասական, պատմական, հայտնի հերոսների։ Եվ ներկայացումներից մեկում ինձ տվեցին Էնվեր Փաշայի դերը, Մուսալերան 40-ը ներկայացման մեջ, պարտավորեցնող դեր, բարոյան դեր տարիներին դարի խաղային մարդու, որ եղել է դա փողոցում քեն չեն սպանել, դրան դա մոտավորապես դες բան պատմում նա այնպես, երբ որ եւ այնտեղ շատ ահավոր տեքստեր ունեի, առաջի պատերա ճակատամարտում հայերը երբ որ հաղթում են, Էնվեր Փաշան մտնում է, տեսնում ամբողջ թուրքական դրոշները գետին են գալ եւ ճակատամարտը հաղթել են, իր զայրույթը, իր ցասումը, իր կատաղությունը տեսնում եւ գնում ամբողջ տեքստերը կոտորել բոլոր հայերին, մանուկին, երեխա, ծեր, չկա հայ, չկա հայկական հարց, մի խոսքով էս վիճակի մեջ ես տեքստերին ասում եմ, մեկ էլ հոպ, դալի ճիշտ մի բղավոց եմ լսում, տականք դուրս արի, տես քեզ ինչ ենք անելու։ Բայց ես դրանից իրոք ուրախացա, պաստորեն գիտես ինչի, որովհետև եթե ուսագալիս որ դու կարողացել ես դալիճում նստած մարդուն հուներից հանել, ինքը մոռացել է, որ ուղղակի սա ներկայացումը նստած ներկայացումը եւ իր բողոքը հայտնել է։ Այ դա նկատի ունեմ, որ թատրոնը ուրիշ շունչ է, բայց կինոն էլ պակաս չի, կինոն էլ իր հետաքրքրություն ունի։ Ճանաչում ստանալով կինոյում մեր դիմանկարի հերոսը խոստովանում է, որ թատրոնը իր համար իներ աշխարհն է, իր պարտություններն ու հաղթանակները եւ իր անցած ճանապարհը։ Այս օրնակ շատ երկար եմ մտածել, միշտ մտածում եմ, ինչու են մարդիկ ընտրում դերասանի մասնագիտությունը, այ դա ի՞նչ մասնագիտություն է, մտնես ուրիշի կերպարի մեջ, խաղաս ուրիշի անցած կյանքը, ապրած կյանքը, ինչի համար է, ինչու է ստեղծվել էլի դա։ Շատ է դերքիր արծես տալի, համոզված եմ, որ նման հարց չգիտեմ, ես այսքան տարիների հաղորդումներ ոչ միայն իմ դարպես տեսել եմ, դեռ չեմ լսել նման հարց, ողջունում եմ հարցը, որովհետև շատ օրիգինալ հարց է, նույնիսկ մի քիչ էլ պրովոկացիոն, լավ իմաստով պրովոկացիոն։ Սենց փորձեմ պատասխանել, որ ոչ թե ուզում ես մտնել խաղաս, ես միշտ ասել եմ, անձամբ իմ համար ինձ հետաքրքիր չի խաղալ այն դերերը, որը իմ անձին Գարիկ Սեփչյանին մոտ է։ Իրոք հետաքրքիր չի։ Թվում է թե հեշտ է։ Դու ինքդ քեզ ես խաղում։ Թվում է թե դա հեշտ է, բայց համոզվել եմ, որ դա ավելի դժվար է։ Ահա։ Իր աբսուրդ է թվում, բայց ավելի դժվար է, որովհետև դու բան չունես անելու։ Իսկ դերասանը պետք է ստեղծի, կերպարը տանջվի, չարչարվի, ստացվում է, հետո չի ստացվում, Ներվանյանը մա նորից է անում, այդ պրոցեսում առաջանում է այն հաղթանակը, երբ դու կարողանում ես կառուցել ու մտնել ու ասած ուրիշի կերպարի մեջ։ Ինչով է հետաքրքիր, փորձեմ պատասխանել հիմա քո հարցին, որ դու փորձում ես գտնել դիմացի մարդու հոգեբանությունը, դրա համար գտնելու համար պետք է առաջին հերթին գտնես այդ մարդու պրոտոտիպը կյանքում, կամ ամենտեղ կան նմանատիպ բաները, եւ փորձես դա անել այնպիսի ներփորել, որպեսզի դու ինքդ քո վերաբերմունքը ներդնես այդ տեսակ մարդկանց, բայց դա այնքան պետք է նուրբ անես, որ ինքը հակասական չթվա։ Ու երբ որ կարծում ես, կարծում եմ դու էլ ես էլ ինչու ենք դերասան դարը, այսպես ազնիվ ասել։ Մեզ համար հոգևոր սրունդը այդ տարիներին շատ ավելի բարձր էր, քան ֆինանսական։ Ազնիվ եմ ասում։ Ես մոռացա մի բան ասել, երբ որ ես ընդունվում էի, ուզում էի ընդունվել թատերականություն եւ հայրս դեմ էր կապում եմ իրար հետ։ Ես իմ որոշում եմ, իմ խոսքը շատ լավ հիշում եմ, ասեցի,
լավ հիշում ես այն ժամանակ ամենաեժան բաներից մեկը սննդի առումով պանիրն էր, պանիրը շատ էժան էր։ Այո։ Ու ես հիշում եմ, որ ասեցի, ոչինչ, թող ժողովրդին սիրի, թող ես ժողովրդին սիրեմ, թող ես ոչինչ, մենակ հաց ու պանիր ուտեմ։ Հա, դա ընդունված խոսք է, չէ՞, հաց ու պանիրը, այսօր ինքը շատ ամենահամով ուտելիքն է համարվում, բայց հաց ու պանիրը համարվում է ինքը։ Եվ հետո Նարինե ջան, ահավոր մեծ հաճույք ենք ստանում մենք բոլորս, երբ որ ներկայացման վերջում, դե բնականաբար ծափողջունները գլուխխոնարհման ժամանակ կան, բայց դու ինքդ նկատում ես, չէ՞, ում բեմ դու զգալուս գլուխխոնարհման ծափողջունների, այսպես ասած, մի քիչ բարձր լինելը, ողջունելությունը, բան, ու երբ որ դու զգում ես, որ հանդիսատեսը քեզ գնահատելա, դա մեր ամենամեծ գնահատականն է։ Հավատա, ինձ թվում է, որ այդ օրը ես օրինակի համար ասեմ, $100,000 փող, այդ երբ որ ճիշտ գնահատվում ես։ Բայց լավ կլինի, համ ծափը լինի, համ 100,000-ը, չի խանգարի, մեկը մյուսը չի խանգարի։ Այ Գարի, երբ որ դու արդեն կայացած դերասան էիր, այ ուզում եմ իմանալ հայրիկիդ վերաբերմունքը քեզ, այ եւ այն խորհուրդը, որ ինքը քեզ երբեմն տալիս էր։ Այս հարցը ես մի քիչ ես ինքս չեմ հուզվի, բայց հուզիչ պատասխան կտամ։ Շայրս իմ հանդեպ շատ, այսպես ասած, դիստանցիա է եւ Ես շատ լավ հիշում եմ։ Եվ միշտ խիստ եղա քննադատողի դերում, միշտ։ Սկացել եմ, միշտ առաջ հավատում էի, որ միայն վատն եմ, որտեղ ինքը միշտ բաններ ասում, բայց հետո հասկացա, որ չէ, որոշ բաներ կա, ուղղակի ինձ կոպիտ ասած երես չտալու, որ ես անընդհատ դեռ աշխատեմ, ոչ թե ասեմ, օ, լավն եմ կամ հասել եմ, այդ քայլեր հատուկ դաստիարակչական քայլեր անում։ Բայց ինչի հուզվեցի վերջի տարիներին յամանալուց մի տարի կամ երկու տարի առաջ չեմ հիշում։ Շատ լավ հիշում եմ, ինչ-որ մի տեսարան էր, որ ես նայում էի իմ սենյակում, հայրս իր սենյակում, իրոք այդ դրամատիկ տեսարաններից մեկն է, որտեղ իրոք պետք է լիներ, որ դժվար բարդ տեսարաններ, հավատա սերիալներում էլ են լինում այս տեսարաններ, որ ասում ես, դա վիշի պիլոտաժ, ասիկին է ֆիլմի, ու ես էլ հաճույքով խաղացի, ուղղակի նայում էի, որ ես ինձ տեսնեմ, թե որտեղ եմ, վերի պումա, վերի թույլ խաղաց, որպեսզի հաջորդ անգամ իմանամ, այդ ու բավականին էլ հեռու է իմ սենյակը հայրիկիսին։ Ու զգացի լացի ձայն լուրջ եմ ասում։ Հա լուրջ եմ, այդ դա փշակավեցի ես եմ, միշտ դա հիշում եմ։ Լացի ձայն, զարցի, իսկ ու եկացավ ասելով գնել։ Ասի հորս սենյակ, ասի պապ ինչ ա եղել, ասի ճրջմես նայեց, լացեց, մեկ էլ մի բան ասեց, լավ հիշում եմ։ Ասես տղա ջան, այ հիմա ես կարող եմ հանգիստ մահանալ, դու ինձանից լավ դերասան ես, որ չասեց, ես այդտեղ սկսեցի։ Հարցը չէ ինչ ասել, հարցը դիրա վերաբերմունքն է, թե ինքը իրա որդուն ծավակին ինչքան ասել։ Արդեն ես սկսեցի լացը։ Ես էլ հուզվեցի։ Խսքով, ես էր։ Իսկ ամենա ցանկալի խորհուրդը, որ լսել ես պապայից։ Այո։ Ես քեզ ավելի հետաքրքիր պատասխանեմ հայրիկի մասին։ Մի անգամ մի առիթ էր եղել, որտեղ որ պապայի ընկերները եկել էին մեր տուն։ Ահա, ես միշտ հիշում եմ, որ ձեզ մոտ միշտ էդ էլ հետարքիր միջավայր էր, չէ՞, որ ամբողջ թատրոնը հավաքվում էր նարդի խաղման ներկայացումներից, դու միշտ նախ գալիս էին մեր տուն, որը ամենամոտ տունն էր։ Որտեղ ես մի անգամ հիշում եմ, ձեր տանն էինք, կարծեմ Իգնուսոս Սարգսյանը նարդի էին խաղում, ես համար իրանք անհասանելի մարդիկ էին, ու մեզ երբեք չենք մտածում, իրան կարող են արդի խաղան, բայց չէ, միշտ բեմում ենք տեսել, որ ես եկա տեսա Սոս Սարգսյանը նարդի խաղում։ Հետո Ժիրայր Ավետիսյանը, Ձորոմիրոյի կինոռեժիսորը, պապայի ընկերներ, միշտ մեր։ Եվ այդ հարցի ես պատասխանեմ, մի առիթ էր, նույնիսկ առիթը հիշում եմ ինչ առիթով էր, բայց իմ առիթն էր բանակից, որ նոր վերադարձա, հիշում ես, ես գնացի բանակ, ուսի վերջի կուրսից, բայց ամառը ծառայեցի, հետո նորից աշնան եկա, նստեցի մի կուրսում իրար հետ։ Այդ առիթներ հրավել է, եւ երբ որ արդեն դուրս էին գալի, ուրեմն Սոս Սարգսյանն էր, Վլադիմիր Աբաջյանը եւ Խաչիկ Նազարեթյանը։ Որ արդեն դուրս էին գալի, բայց ինչ սերունդ էր այդ ժամանակ, ինչ ռահվիրաններ էին հավաքված թատրոնում։ Վաո, շատ անուններ կան, շատ։ Այո, այո, այո։ Ուղղակի այդ դեպքը երեքով էին, որ դուրս գալուց առաջ դու արդեն դե հաջողություն ստեցում բանա։ Լավ հիշում եմ, առաջինը մոտեցավ Սոս Արտասերտիցը, ասես Կարիկ ջան, դե քեզ բարեմուտ, կյանք, շարունակի գործունեությունդ, ու մենակ մի բան քեզ կասեմ, տղաս, պապայիդ նման մարդ լինես, ասես ու դուրս եկա։ Հետո
Բաբաջանը մտեցա, բայց այնպես չի որ իրանք իրար կողք են եղել։ Հա։ Ասեք դե դեմ մեծ էր մեր տունը, եթե հիշում ես, դուս եկա, դու նա եկավ մոծա։ Նա նկավատած նույն բաներն ասեց, էլի ցանկությունները վերջում ասես պապայիդ նման մարդ կլինես։ Հետո Նազարեթյանը վերջում որ դուս եկավ, ոչ թե մոտեցավ, էլի ասեց, «Է, մանչես, լսիր չմոռնաս, հորդ նման մարդ կլինես», դուրս եկավ։ Ես իրոք զարմացա, չհասկացա, ասում եմ, «Իսկ ինչա, երեք տարբեր մարդիկ, որոնք իրար կողքին չեն եղել, բայց երեքը նույն բանը ասեցին»։ Բնականաբար ես այդ ժամանակ չհասկացա ինչու՞ն է, բայց բնականաբար հետո հասկացա, ինչ էին ուզում դրանով ինձ ասել։ Ու ես շատ շնորհակալ եմ ու հպարտ եմ Մարսուց, եւ հպարտ եմ, որ հայրիկիս նման հայր եմ ունեցել որպես մարդ տեսակ։ Հայ Գարիկ, ամեն նոր դեր ստանալուց առաջ եւ հետո։ Վախ։ Ինչ զգացողություն։ Մի անգամից ասեմ, մոտավորապես պրոֆեսիոնալ հարցը գիտեմ։ Վախ, եթե դերասանի մոտ, չեմ ասում այնպեսի վախ, որ չկարողանաս դերդ խաղաս։ Վախ ես։ Կարող բռնես գնաս դիտի։ Բայց այդ վախն ու պատասխանատվության զգացումը տալիս է քեզ այդ վախը, որտեղ նոր մարդ ստեղծել հեշտ չի ամեն անգամ մարդկանց ստեղծել, որոնք եւ պետք է անպայման մեկը մյուսից տարբեր լինի, չնմանվի։ Նույնիսկ մեր հանճարներն են այդպես եղել։ Ես ինքս անձամբ հիշում եմ, որ Ֆրոնզիկին էլ եմ հարց տվել մեր մկրտչերոս, ամեն ներկայացումը, ասենք թե 300-րդ ներկայացումը, բեմ դուրս գալուց առաջ վախ կա։ Ուղղակի այդ վախը մենակ դու ես կողքից, ոչ ոք չի զգում։ Խաղացած եւ չխաղացած դերեր։ Շատ կան։ Չխաղացած դերեր շատ կան ու կարծում եմ շատ էլ կլինեն։ Եվ ոչ միայն մոտ բոլորի մոտ, որովհետեւ երբ որ դու ասես, ես ամենից խաղացել եմ, արդեն վերջացած հաշիվը, դու զգտումը չես ունենում։ Միշտ պետք է դերասանը ցանկություն ունենա խաղալու, բայց բնականաբար ոչ ամենից խաղալու։ Կա մի տարիք, որ արդեն եւ վաստակ, եւ արժանիք, բնականաբար վաստակ առանց արժանիքի չի լինում։ Եթե դու հասնում ես դրան, արդեն արժանիք ունես, արդեն կարծում եմ, որ ճիշտ է, որ այդ դերը իրոք դու ընտրես, որ ամենից չխաղաս։ Որպեսզի կառուցես, ու մի հատ շատ լավ արտահայտություն կա, ասում ա, միջին շնորհքի դերասանը դերը հարմարեցնում ա իրեն։ Մեծատաղան դերասանը ինքն է հարմարվում դերին, որը որ շատ ավելի բարդ է։ Կան շատ դերեր կան, կարծում եմ քեզ մոտ էլ կա։ Հա, մի բան ասեմ, կիսա կատակ, կիսա հումոր, օրինակ դե 50 անց եք մեկ, ես դու չէ, դու հա, դու չանձնագրել մեր տարիքը։ Օրինակ ես հիմա սիրով կխաղամ Ռոմեո Ջուլիետի մեջ Ռոմեոյի դերը, որովհետև երիտասարդ տարիներին նման հնարավորություն չես ունեցել։ Կարելի է այդպեսի մի ավելի ժամանակակից պիես գրել Ռոմեոն 50 տարի անց։ Բայց այդ ժամանակ Ջուլիկին պետք է գտնենք, հայկական անունով ասել, էլ ոչ թե Ջուլիկ դել կգտնվի։ Այո, Ջուլիկին գտնեմ, խոստանում եմ խաղամ։ Ջուլիկն էլ կգտնվի։ Բայց ես կուզենայի, որ դու մեր հեռուստադիտողներին մի այլ կերպ ներկայանայիր, որտեղ ես գիտեմ, որ դու շատ լավ ասպունքում ես, եւ այն կերպարները, որ դու ստեղծել ես քո ֆիլմերում, խաղացած ֆիլմերում, մարդկանց մեջ քո նկատմամբ ուրիշ կարծիք կա, թե դու ով ես, ինչ դերասան ես, բայց ես կուզեմ այդ կարծրատիպը մի տեսակ կոտրվի, եւ ես կուզեմ, որ դու անպայման մեր հաղորդման վերջում, որը կլինի դա քո ազգային դիմանկարը, մի այդպիսի հետաքրքիր բան կարդաս եւ ինձ համար, եւ ինչու՞ չէ, մեր հեռուստադիտողների համար, եւ դրանով ավարտենք մեր հետաքրքիր հարցազրույցը։ Երկար կարելի է զրուցել, ինքան չտրված հարցեր կան, բայց կարծում եմ էլի կհանդիպենք։ Սիրով, դե քանի որ խոսքը գնաց ազգային դիմանկարի մասին, կարծում եմ իմ ընտրությունը տվյալ պահին կլինի դա ազգին նվիրված մի բանաստեղծություն։ Ես հիմա տվյալ պահին դա կփորձեմ կարդալ։ Շատ կան, եւ սիրո մասին, եւ ուշացած սիրո մասին, եւ հասուն սիրո մասին,
Այս տվյալ պահին դա չէ։ Ես կարդամ Համոսյան։ Ես ման եմ գալիս նոր Երևանում, առույգ աչկաբաց իմ տղայի հետ։ Հազար ծանոթի բարևն եմ առնում Այգեստանից մինչ Ծիծեռնակաբերդ։ Նայում է տղաս իր շրջապատին և մեծին վայել հարցեր է տալիս։ Հայրիկ, այս ճանապարհը մեզ ուր է տանում։ Ո՞վ է այս ծառը տնկել փողոցում։ Պատասխանում եմ բոլոր հարցերին և տղաս հանգիստ գլխով է անում։ Սակայն հայացքը հարելով հեռուն դառնում է ու նոր մի հարց է տալիս։ Հայրիկ, եղել ենք բոլոր տեղերում, ինչու մի օր էլ չենք գնում Մասիս։ Ինչ պատասխան տամ ես նրա հարցին և ինչպես խոսեմ, որ ինձ հասկանա, գլուխը դրել ամպեղեն բարձին, ննջում է կարծես Մասիսը հիմա։ Տղաս, այնպես է փրվել մեր քաղաքը, որ Մասիս գնալու էլ կարիք չկա, բռնած իր փառքի ճանապարհը նոր, ինքն իր ոտքերով նա մեզ մոտ կգա։ Եվ տղաս հանգիստ գլխով է անում ու հպարտ կանգնում Մասիսների դեմ։ Հասկանում է ինձ, այդ չեմ իմանում, բայց մի բան կյանքում ես հաստատ գիտեմ, այնտեղ, որտեղ մենք եղել ենք մտքով, այնտեղ իմ տղան ման կգա ոտքով։ Բրավո։ Մասիսը մերն է։ Շնորհակալություն, Գարիկ ջան, ես գեղեցիկ հարցազրույցի համար, շատ հաճելի էր, որ այսօր դու իմ տաղավարի, իմ հաղորդման հյուրն ես, շատ լավ անկեղծ զրույց ունեցանք, կարծես երկար ժամանակ դադարից հետո մի տեսակ նույնիսկ վախ, ինչպես ասում ես, և հուզմունք կար այդ ամեն ինչի մեջ, ես ևս կրկին մեկ անգամ հիշեցնեմ, որ իմ տաղավարի, իմ դիմանկարի հյուրն էր սիրված և ճանաչված դերասան Գարեգին Չեփչյանը։ Իսկ դուք մնացեք Հորիզոնի հետ և դիտեք դիմանկար ծրագիրը։ Ահա, այսպիսին էր այսօրվա մեր դիմանկարի հերոսը, լավատես և ընկերասեր, անկեղծ ու ազնիվ, և կյանքում, և իր մարմնավորած կերպարներում։ Սերնդեսերունդ փոխանցվող հայկական տարազներով լուսանկարների շարք։ Կարճ ու հասանելի ճանապարհ դեպի ակունքները։ Դարձեք ազգային հանդերձանքի կրող և վերադարձրեք ձեր գենետիկ հիշողությունը։ Մեր պատմությունը մեր հանդերձանքում։ Չինար Ֆոտոգալերի։ Ցանկանում եք ձեր երեխան մեծանագույներով ու գիտելիքներով լցված աշխարհում, ուզում եք, որ նա հեշտությամբ սովորի տառերը, գույները և զարգացնի երևակայությունը, պետք չէ դրա համար ջանքեր գործադրել։ Պարզապես YouTube-ի որոնման բաժնում փնտրեք Bobo Kids TV ալիքը ու հետևեք մեզ, ձեր երեխային դարձնելով Bobo մոլորակի բնակիչներից մեկը։ Փոքրիկ, դու էլ արի մեր աշխարհ։